Lavin çıkan kareli. Yere kure san zeme çi dataru. İsk radyo yovasat hi boşutov kadatay. Դատարեց, վերջ! Հուրա! Ω, ձերն ինչ տարօրինակ սելֆի է տեղադրել, տես! Ճիշտ է, հաջող չի ստացվել. Իսկ իմ կարծիքով նա օգնության է կանչում, նա իր, թրջված է ու ինչ-որ կոճղերի հետ գրկախառնված. Ճիշտ ես, գուցե թակարդն է ընկել, այդ դեպքում նրան փրկել է պետք. Նկարում ոնց որ թե անտարի լիճն է, իսկ եթե հանկարծ խեղդվի, գնանք ենտեղ, արագ! Գողջույն! Ես ուր եք շտապում? Ձերին փրկելու, բազենք, ճանապարհին կպատվենք! Ես հեղեղն էի նկարում, մեկ էլ ամեն ինչ ջրի տակ անցավ և ահա, շատ ուրախ եմ, որ եկաք, փրկեք ինձ. Ես ծրագիր ունեմ, պետք է ջուրը հասցնել լճակի մոտ, ջրանց կփորենք. Ջուրը կհոսի ու մենք քեզ կազատենք. Պետք է բոլորին էստեղ կանչենք. Ես ու Կատյան կգնանք մյուսների ետևից, իսկ տորն ու տրակը կմնանք ես հետ. Բայց ինչու սպասենք մյուսներին, մենք ինքներս կփորենք։ Ճիշտ է, ոնց կզարմանան։ Օրակ, ընդեղ ջուր է, մի քիչ փորեցի, իսկ ջուրն էնպես հոսեց։ Ուզում ենք լավ բանանել, մեկ էլ ջուրն էնպես հոսեց։ Ջրանցքը պետք էր փորել ոչ թե դեպի վերևի, այլ ներքևի լճակը, հաղորդակցվող անոթների սկզբունքով։ Ջուրը վերևից ներքև է հոսում։ Պետք է բացատրելու ժամանակ չկա, պետք է զերին փրկել։ Ուրեմն էսպես, բուլ և տոր, փակեք ջրանցքը, արագ, քանի դեռ զերի գլուխը ջրի տակ չի անցել։ Բայց շուտով կանցնի։ Տուրբոզավրեր առաջ։ Ես ինչ անեմ։ Անկին քեզ կփոխանցի գերանները, իսկ դու դրանցով կամրացնես ամբարտակալ։ Ոնց որ թե հասցրինք։ Ուրա, զերը փրկված է։ Եմ, վստահ չեմ։ Ուղակի ուզում էի ոգևորել քեզ։ Շնորհակալ եմ, ես շատ ոգևորված եմ։ Հիմա պետք է ջրանցք փորենք դեպի ներքևի լճակը, որ ջուրը դատարկվի։ Գործի անցնենք։ Սպասիր, այսպես կանենք, նախ գերաններից միջնապատ կշարենք, իսկ հետո կսկսենք նոր ջրանց փորել դեպի ներքևի լճակը, կարևորը, որ այն անկյան տակ լինի, պարզ է։ Որ այդպես է, տուրբոզավրեր, առաջ։ Կարող եմ ես հանել, խնդրում եմ։ Ուրա, ջուր, հոսիր։ Հոսիր հաղորդակցվող անոթների սկզբունքով։
ազատություն։ Ես մի միտք ունեմ։ Ուզում եմ իմ փրկարարների խմբակային նկարն ունենալ։ Ոչ, միայն ոչ անձրև։ Ցան, արևանգեցի, արագ, փրկեք։ Անկի, ոչինչ չհասկացա, ում փրկենք, ում են գողացել։ Տորին, նրան քաղաք տարան, պատմեմ, թե ոնց եղավ։ Այստեղը դուրս չի գալիս, մայրուղուն շատ մոտ ենք, բա որ մարդիկ մեզ տեսնեն։ Նայիր, բարև, ես Տորն եմ, իսկ դու ով ես, ոնց ես էստեղ հայտնվել։ Սա իսկական չի, ուղակի ներկած արձանիկ է։ Ոյ, ուր է, չեմ տեսնում։ Ահա, գտանք, ամեն ինչ լավ կլիներ, եթե Տորն էլ հասցներ մեքենա դառնալ, բայց մարդիկ նրան հանկարծակի բերեցին ու նա ուղակի տեղում քարացավ։ Ես լավ չհասկացա, իսկ արևանգում ի՞նչ կապ ունի։ Բանն այն է, դո, որ նրան շփոթել են մյուս ոչ իսկական դինոզավրի հետ։ Քաղաքում նոր զբոսայգի է բացել ու այնտեղ տարբեր արձանիկներ են տեղադրում։ Փոխադրելիս մեկն ընկել էր Բեռնատարից ու հիմա նրան Տորն է փոխարինելու։ Պարզ է, պետք է օգնենք նրան, գնանք այգի։ Տուրբոզավրեր առաջ։ Մենք գնանք հետախուզման, իսկ դուք մեզ այգու մոտ սպասեք։ Ախր շատ ուշացան։ Այնքան էլ նման չի իսկական դինոզավրի։ Հեչ նման չի։ Ահ, այնտեղ է։ Հա, դուք էլ եք բացմանը եկել։ Առանձնապես նայելու բան չկա, դինոզավրեր էին խոստացել, բայց ոչ մեկն էլ սարսափելի չէ, ոչ սա, ոչ էլ սրանք։ Մարդիկ են դինոզավրերի հագուստով, գնանք էստեղից։ Բերկեք, ինձ ամբողջ մարմինս բռնվել է, ճաշի ժամն էլ բաց թողեցի։ Շարժվել կարող ես։ Չէ, ինձ ցեմենտով են ամրացրել։ Անհնարին ոչինչ չկա, ես ծրագիր ունեմ։ Այգին ընտեղ է, իսկ մենք էստեղ։ Անկի, կարող ես թրակին բարձրացնել ու օդով տեղափոխել, որ նա Տորին պատվանդանից հանի։ Իհարկե։ Որոշված է, հենց որ մտնի, մենք Տորին կազատենք ու կփոխարինենք դինոզավրի արձանիկով։ Արձանը դեռ գտնել է, պետք է այստեղ բերել։ Ես դեղը գիտեմ, կարող եմ ձեզ ցույց տալ։ Անկի, ինչ է, դինոզավրի տեղն ես մոռացել։ Չեմ մոռացել, ուղղակի չեմ հիշում։ Կամ բաց, մարդ է գալիս։ Միշտ կասկացել եմ, որ ես անտարում ինչ-որ բան է կատարվում, իսկ հիմա ամոզված եմ, էստեղ դինոզավրեր են ապրում։ Ինչ դինոզավր, սա ուղղակի արձանիկ է, Ստեփան Պետրովիչ։ Ասում ես արձանիկ, ես էլ կարծում էի։ Բուլ, դու Անկիի համար տեղ կհարթեցնես։ Հենց վերջացնես, Անկին թրակին այգի կտեղափոխի։ Թրակ, դու կազատես Տորին,
Հետո Անկին նմանակին կտեղափոխի այգի, դու արձանը կտեղադրես պատվանդանի վրա ու Անկին ձեզ հերթով ետ կբերի։ Ահա, տուրբոզավրեր, առաջ։ Ես դուր է գալիս, ես դեռ կվերադառնամ։ Մի այն թե առանց ինձ, առանց այդ էլ ամբողջ օրը ցուցանմուշի պես կանգնած եմ։ Շնորհակալ եմ ընկերներ, դուք ինձ փրկեցիք։ Արևանյուկը պետք է հավասար տարածվի մարմնով մեկ։ Դու արևն ես փակել թրակ ու ինձ վրա բազից բացի ոչ ինչ չի տարածվում։ Հակել եմ, արևը։ Հրաս, կարևի մի նայիր, մորացել ես թե անցյալ անգամ ինչ եղավ։ Իսկ անցյալ անգամ ինչ եղավ։ Ողջույն, հրաշալի եղանակ է, չէ, ոնց կսուզվեի։ Ապսոս, որ ջրասուզակի աշտարակ չունենք։ Այդ դեպքում փրկարարական աշտարակ էլ է պետք։ Մեկ էլ տեսար ինչ որ մեկն ուտում ծանվարիք ունենա։ Շուտ եմ ասել, փրկարարի ես եմ, կանգնած եմ աշտարակի վրա, մեկ էլ հանկարծ փրկեք, փրկեք, իսկ ես առանց խոճապի օգնությունը գալիս է։ Պրկարար, ով ինքը պրկության կարիք ունի։ Ես միշտ պարկած դիրքից եմ սկսում օգնել։ Որոշված է, եկեք երկու աշտարակ կառուցենք, մեկը սուզվելու համար, մյուսը պրկելու։ Ամեն ինչ պետք է տեղը տեղին կառուցենք, հետո այստեղ քաղաքից մարդիկ կգան հանգստանալու։ Ու ես նրանց բոլորին կպրկեմ։ Իսկ աշտարակներն ինչով են կառուցելու։ Կկառուցենք քարերով ու տապալված ծառերով, համել անտարը կմաքրենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլդոզրակը պատրաստում են քարերը, Տորն ու Անկին հավաքում են տապալված ծառերն ու մշակում գերանները, իսկ Զերը… Իսկ ես կհետևեմ անվտանգության կանոններին։ Գիտի ինչն է կարևոր փրկարարական աշտարակի վրա, իսկ ինչը ջրասուզակի։ Փրկարարական աշտարակի վրա ամենակարևորը փրկարարն է։ Ճիշտ է, իսկ ջրասուզակի աշտարակի վրա կարևորը սուզորդն է։ Չգուշակեցիր, ջրասուզակի աշտարակում ամենակարևորը ջուրն է։ Ուշադրություն, փրկարար լողաններից այն կողմ լողալն ու հատկապես փրշտալը խստիվարկելու է։ Ինչ
ինչ բարձր աշտարակ ստացվեց, առաջին նով է ծատկելու։ Ես պիտի մի քիչ մկանները ստակացնեմ։ Ես էլ։ Էյ, հերոսներիս տեսեք, սովորենք։ Իսկ դուք վախեցաք, չէ? Հեչ էլ չէ վախեցանք, ճիշտ է դոր։ Ճիշտ է, անկի, գուցե սկզբում թրակս ուզվի կամ բուլը։ Մենք շատ խոշոր ենք, մեզ համար ջուրը ծանցաղ է։ Ամեն դեպքում փրկարարն արդեն տեղում է։ Շնորհակալ ենք ձեր, մեզ լավ ոգևորեցիր։ Անկի, հենց տեղ հասնենք իմաց դուր, թե չէ վախից աչքերս փակել են։ Սկզբում ես էլ էի փակել, հետո հիշեցի, որ մենք հզոր տուրբոզավրեր ենք։ Ոհ, բացեցի։ Փակ աչքերով ենքան էլ սարսափելի չէ։ Ցածի չեք, ցատկելու կարիք չկա։ Տուրբոզավրերը երբեք չեն նանջում, հաշվեք մինչև երեքը։ Մեկ, երկու, երեք։ Ամեն ինչ նկարահանեցի, ամեն ինչ նկարահանեցի, ուղակի հիասքան չեր։ Ափսոս, իսկ ես այնքան էի ուզում մեկնումեկին փրկել։ Ահ, ափսոս, որ աշտարակը բարձր է Պետյայի և ինձ համար, բայց մի քիչ կմեծանանք ու այդ ժամանակ… Ես ձեզ կփրկեմ, այո։ Հեյ, Էտուր, ֆուտբոլ չխաղանք։ Չես տեսնում, զբաղված ենք։ Չհարցնես, թե ինչ ենք անում, գաղտնիք է։ Կանային արված, հրում պոչով, ատամներով խաղ։ Դե լավ, որ այդպես է, ես էլ շատ, շատ, շատ հրվից կվազեմ։ Տեսեք, մենք հրթիր ենք կարուցել։ Բայց սա տատիկի սայլակն է։ Առաջ սայլակ էր, իսկ հիմա հրթիր է։ Ինչ ես անում, կջարդես։ Շատ լավն է, կարող եմ վարել։ Չէ, միայն մենք կարող ենք հրթիրը վարել, իսկ դու չես կարող։ Ինձ թվում է, դուք շատ ագահ եք, գնացինք էստեղից։ Հեչ էլ ագահ չենք, ուղակի զգուշավոր ենք։ Իսկ հիմա նկարվենք։ Այդպես։ Հույակապ է, հիմա այսպես փորձենք։ Սակ, դու շատ ծանր ես, դա վտանգավոր է։ Արգելակիր թրակ, արջևում ճահիճ է։ Վայ, արգելակների մասին չէինք մտածել։ Օգնեցեք, թրակը ճահիճն է ընկել։ Թրակը փորձանքի մեջ է, տուրբոզավրեր առաջ։
Ես կպրկեմ քեզ! Չէ, չստացվեց. Ժամանակ կորցնել չի կարելի, նա կխեղտվի. Անկի, գցիր պարանն ու կերովդ նրան դուրս քաշել. Պարզ է. Կետյա, կատյա, առակ վերցրեք կերն ու պարանը պատատեք ծարին. Դիմացիր, տրակ, գալիս եմ, կերը գցեք! Ես գիտեմ, թե ինչ պետք է անել, Թոր, դու կոգնես մեզ! Անկի, քաշիր! Ակալ եմ, որ ինձ դուրս բերեցիք ճաճից։ Տուրբոզավրերը միշտ ծլանում են օգնության։ Կամ էլ թրչում։ Դուք ասում է, հրաշալի տեսք ունեք։ Այս կրծքազարդ ձեզ շատ է սազում։ Կրծքազարդ? Ինչ կրծքազարդ? Աստվածիմ, ես այն կորցրել եմ։ Տատիկ, միայն թե չէ ուզվես, հիշիր, թե կրծքազարդը վերջին անգամ որտեղ ես տեսել։ Տատիկն ասաց, որ վարսավիրանոցից դուրս գալիս կրծքազարդն իր վրա է եղել, ուրեմն հետո է կորել։ Բայց Պետյա, տատիկն այսօր մի քանի վայրում է եղել, գտնելն այնքան էլ հեշտ չի լինի։ Անհնարին ոչինչ չկա, բայց մեզ օգնություն է պետք։ Վարսավիրանոցից հետո տատիկը քայլել է փողոցով, այստեղ թեքվել է, հրապարակից հետո մի անգամ էլ է թեքվել ու հասել է առևտրի կենտրոն, տուն է վերադարձել տաքսիով։ Զանգեցինք վարորդին, ասաց, որ մեքենայում կրծքազարդ չի եղել։ Ուրեմն մնում եմ իրեն քաղաքը, պետք է անցնել այն վայրերով, որտեղ տատիկն է անցել, եւ ուշադիր փնտրել։ Ճիշտ է, Տոր, սա քո տարածքն է, Բուլ, իսկ սա քոնը, Անկի, դու այստեղ կփնտրես։ Ես ու Կատյան կփնտրենք առևտրի կենտրոնում, իսկ Տրակը կմնա այստեղ, նա քաղաքում շրջել չի կարող։ Իսկ ես ինչ եմ անելու։ Ձեր, դու մեզ տեղյակ կպահես, հենց որ կրծքազարդը գտնվի։ Զարդը փոքր է, այնպես որ ուշադիր եղեք։ Մի միտք ունեմ, արի Տոբիկին էլ մեզ հետ տանենք, եթե նա տատիկի հետ կգտնի, մենք էլ Զարդը կգտնենք։ Կարծում եմ, Տոբիկը մեզ չի խանգարի։ Տուրբոզավրեք, առաջ։ Ուր ես մասում? Ու ինչ իմացանք,
որ Տոբիկը շատ է սիրում նրբերշիկ եւ չի սիրում հեծանիվներ։ Հիմա ինչ գտար, նրբերշիկ թե հերթական հեծանվորդին։ Պետյա, նա կրծքազարդն է գտել։ Գտել է? Որտեղ? Զեր, կարող ես նրա հետևից հասնել։ Իհարկե, ես ամեն ինչ էլ կարող եմ։ Իմ համայքի առաջ ոչ-ոք չի դիմանա։ Կանչուր խնդիր իր լուծումն ունի։ Ձեր, կանչիր բոլոր տուրբոզավրերին։ Շատ գործ ունենք անելու։ Ուլտոր, դուք փորելով կհասնեք ջրատար խողովակին։ Անկի, դու կբարձրացնես խողովակը, մենք կվերցնենք զարդն ու խողովակը տեղը կդնենք։ Իսկ դու, Ձեր, արդեն շատ գործ ես արել։ Տուրբոզավրեր, առաջ։ Զարթես, երևի շատ եք տանջվել։ Ինչ ես ասում, տատի։ Ծնունդը շնորհավոր, Թրակ, իսկ սա քեզ մեր կողմից նվեր, մեր ընդհանուր լուսանկարը։ Մոտրակ, պչիր մոմը ու նվիրական երազանք պահիր։ Ու ինչ, կարծում եք կկատարվի։ Անպայման կկատարվի։ Ես շատ եմ ուզում սովորել, սկեյտ քշել։ Սկեյտը գծում ես առջևդ և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գծում եմ սկեյտը առջևս և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է, բայց կարծում եմ մեզ ավելի մեծ սկեյթ է պետք։ Ես մի միտք ունեմ։ Մարսվես սրա վրա։ Միայն թե խնդրում եմ չկոտրես, թե չէ տատիկի ձեռքից չենք վրցնի։ Ըմ,
եկեք տրակի համար հատուկ ճանապարհ կառուցենք։ Ուրա, մենք տրակի համար ճանապարհ ենք կառուցում։ Ճանապարհ տրակի համար, ճանապարհ տրակի համար։ Ճանապարհը հենց այստեղ էլ կկառուցենք։ Ես կմաքրեմ ավազը, տորը կկոտրի քարերը, անկին կբեռնի ու կտեղափոխի, իսկ տրակը կտեղադրի ցանկապատը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։ Ճանապարհ է ստացվել։ Սպասի, ինձ սպասի։ Տրակի համար ճանապարհը պատրաստ է։ Պատրաստ է, բայց փոշին շատ է։ Ապցի։ Հորձիր տրակ, մի վախենա։ Դու ամեն ինչ կախտար ես։ Կալեմ բարեկամներս, որ նվիրական ցանկությունս իրականություն դարձրեցիք։ Ինչ գեղեցկություն։ Այ քեզ բան։ Օյակապը, կեցես։ Իդեպ շուտով իմ ծննդյան օրն է։ Լավ կլինի, եթե նվիրական ցանկությունս նախորոք պատրաստեմ։ Ես ուզում եմ